Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նիստի ամենաառանցքային հարցը ռեկտորի ընտրությունն է։ Մինչ այդ հաստատում են ընտրության կանոնակարգը։ Այսպիսով ռեկտորին ներկայացվող պահանջների ցանկից հանվել է 3 տարվա աշխատանքային փորձի պահանջը։ Խնդիրը հետ մաքուր իրավական էր, ոչ թե հանրենկարեստական առումով, այլ Երևանի պետական համալսարանի կանոնադրությունում չկա նմանատիպ սահմանափակում, միջդեռ կանոնակարգում մտցված էր այդ սահմանափակումը, ինքը իրավական առումով կոնֆլիկտի է բերում, պետք է կանոնադրությունը շատ ավելի բարձր իրավական աստիճան ունի, քան կանոնակարգը։ Մրցույթի պայմանները հրապարակվելու են առնվազն 5 լրատվամիջոցով տեղադրվելու են ԵՊՀ կայքեջում։ Հայտարարությունը նաև ուղարկվելու է գիտակրթական հիմնարկներին։ Ներկայացնում են հայտերը վերում են Երևանի պետական համալսարան, առանձին նորոգության ապահովում։ Այս պահին ԵՊՀ ռեկտոր դառնալու միակ պահանջը դոկտորի և պրոֆեսորի կոչումն է։ Համալսարանում թեկնածուների անուններ դեռ չեն շրջանառվում։ Ինչ որ մարդիկ հայտարարել են, բայց երբ որ հայտարարը կբերեն այդ ժամանակ կերևա օֆիցիալ լրատվամիջոցներով ինչ որ մարդիկ ցանկությունը ենթադրում հայտարարել, ես չեմ լսել ամենայն դեպս։ Հիշեցնենք 2019 թվականի մայիսի վերջին Արամ Սիմոնյանի հրաժարականից 1 շաբաթ անց հոգաբարձուների խորհրդի նիստում ԵՊՀ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար էր ընտրվել համալսարանի նախկին պրոռեկտոր Գեղամ Գևորքյանը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։